Սպասում ենք պատասխանի։ Հիմա թե Չէ, չէ, դե հասկանալի է ինչ որ, բայց կարճ ժամանակահատվածում մենք այդ պատասխանը պիտի լսենք։ Ինչի համար եմ ասում կարճ ժամանակահատվածում, որովհետև այս հարցի պատասխանի կարևորությունը հանրային բանի համար, մեր հասարակության համար, ինքը պահանջում է կարճ ժամանակահատվածում պատասխանի։ Ես գիտեմ, թե նորից եմ ասում, այս ծանր իրավիճակում, այս խնդիրների, այս հանրության մեջ, ես գիտեմ, թե իրենց կողմից պարտավորությունը, պարտականությունը ի պաշտոնե ծառայել հայ ժողովրդին հանուն մեր հասարակությանը կլինի կարճ ժամանակում պատասխան։ Դրանից հետո ես անձամբ ես լինելու եմ հետևողական այս հարցի լուծման, այս հարցի պատասխանը պատժի ենթարկած կամ պատասխանատվության ենթարկած այդ անձնավորությանը։ Դրանից հետո այդ ձևակերպումը, եթե մեր հանրությունը, հասարակությունը որ տեսավ, մենք արդեն, որ ասում է, մեր հասարակության մեջ կարանք արդեն մի քիչ շունչ քաշենք, որ ինչ որ մի բան մի տեղից շարժում է կամ ինչ որ մի հատ արդարության կամ վերաբերմունք սեփական ազգի, սեփական ժողովրդի նման շահագրգռված համերաշխություն ձեռք բերելու իմաստով եմ ասում։ Համերաշխություն։ Այսօր մենք այդ խնդիրը ունենք։ Դրա համար մենք ամեն դեպքում պիտի գնանք մինչև հարցի լուծման, մինչև վերջը, բայց հասարակությանը առանձին ուզում եմ դիմեմ։ Ժողովուրդ, առանց արձագանքի, առանց մեր իրավունքների հետևից գնալու, առանց նմանատիպ հարցի լուծման հանրային ճնշման ձևակերպումով մենք հարցի լուծումները չենք ստանալու։ Էս որ եկել եք հասեր, նորից էլի դուրս են գալու պահանջով, նորից էլի կձևակերպենք այն ձևակերպումը, որ հանրային ճնշումը ավելի մեծ, որ ասում է, այսօրվա իրավիճակում Փողոցը կգեներացնեք, թե ոչ։ Ցավոք սրտի մենք այսօր, որ փողոց մարդ դուրս է գալիս, ուրեմն կամ օրենք չի աշխատում, կամ ամեն ինչ խախտվում է, դրա համար մարդիկ դուրս են գալիս փողոց։ Մի տվեք այդ, որ ասում է, բանը, մարդիկ որ դու առիթը, որ մարդիկ դուրս գան փողոց։ Փողոց դուրս գալը լավ բան չի, բայց դա անգործության, դա անպատասխանատվության, դա անպիտանի լինելու բանու ղեկավարության կամ բոլորի մասին է խոսքը գնում։ Կոնկրետ որ ասում է առանձին բաների չի, հատվածներ, որովհետև ամեն ոլորտում, ամեն ուղղության վրա մենք այդ խնդիրները ունենք։ Ամեն ուղղության վրա, ամեն այն էլ ինչ պատկանում է ժողովրդին, հասարակությանը, որ ի ծառայություն, ի պաշտոն այդ մարդիկ պիտի անեն, եղեք գոնե այդ պարագայում այդ կերպարները ծառայեք ժողովրդին։ Ուրիշ ասելիք չունեմ։ Շնորհակալություն, որ այս ձևակերպումով ես մոտեցում։ Այսքանով վերջ, այո, այսքանով վերջ։